Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում մասնակցել է Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի 31-րդ նիստին։ Նիստին մասնակցել են նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը եւ այլք։ Նիստում ներկայացվել է հիմնադրամի 2021 թվականի գործունեության հաշվետվությունը։ Նիստը մեկնարկել է Գերաշնոր Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի օրհնությունից հետո։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդես է եկել բացման խոսքով։ Հայաստան համահայկական հիմնադրամ դիրավամբ համահայկական այն կառույցն է, որը գուցե թե չունի նման օրինակը, ոչ իր բովանդակությամբ, ոչ իր կազմակերպական ձևով։ Ու նաև այս պատճառով է, որ յուրաքանչյուրիս և մասնավորապես հոգաբարձուների խորհրդի անդամների ամենօրյա աշխատանքը պետք է միտված լինի հիմնադրամի հանրահռչակմանը, նրա վարկանիշն ու առաքելությունը անբասիր պահելու։ Հիմնադրամի համահայկական ընդգրկումն ինքը բացառում է որևէ քաղաքական միտում, նախընտրություն կամ ազդեցություն, ուստի հարկ չկա անգամ շեշտելու, որ հիմնադրամի խորհրդի անդամներն ու ամբողջ աշխատակազմը ջանք ու եռանկ պետք է չխնայեն, որպեսզի այն զերծ լինի որևէ քաղաքական շահարկումից կամ կասկածներից։ Նաև այս պատճառով է, որ բոլորս պետք է երաշխավորենք հիմնադրամի թափանցիկ հաշվետու և հրապարակային աշխատելաոճը։ Այս նպատակի կյանքի կոչման համար ես նաև ակնկալում եմ, որ մինչև ընթացիկ ամսվա վերջը պատրաստ կլինեն Հայաստանի Հանրապետության հաշվեքննիչ պալատի համապատասխան ուսումնասիրությունների արդյունքները։ Լիահույս եմ, որ պալատի զեկույցը նպաստելու է վստահության մթնոլորտի կայացման ու լույս է սփռելու ընդհանուր իրավիճակի վրա։ Սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր նվիրատուներին, հիմնադրամի ցանցին ու աշխատակազմին անմնացորդ նվիրումի և իրականացրած անխոճ աշխատանքի համար։ Մաղթում եմ բոլորիս կառուցողական քննարկումներ և արդյունավետ աշխատանք։ Հունիսի 24-ին ժամը 22:30-ի սահմաններում դեռևս անհայտ հանգամանքներում օրվա ծառայության ավարտից հետո հանգստի ժամին քաղաքացիական ավտոմեքենայով վթարի են ենթարկվել պաշտպանական բանակի Էն Զորամասի պայմանագրային զինծառայողներ։ Այս մասին հայտնում են Արցախի պաշտպանության նախարարությունից։ Ստացած վնասվածքներից Նիկոլայ Սերյոժեի Սարգսյանը ծնված 1981 թվականին մահացել է, եւս 4 զինծառայող տեղափոխվել է բժշկական հաստատություն։ Նրանց վիճակը գնահատվում է ծանր։ Տարվում է քննություն դեպքի մանրամասները լիարժեք արձելու համար։ Հունիսի 24-ին տեղի ունեցավ ոստիկանության զորքերի կազմավորման 30-ամյակին նվիրված տոնական միջոցառում, որին մասնակցում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Միջոցառմանը ներկա էին նաև փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը, Տեր Առաքել Արքեպիսկոպոս Քարամյանը, Արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուկչյանը, ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը, քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քարամյանը, ոստիկանության կոլեգիայի անդամներ, ոստիկանության զորքերի վետերաններ։ Նիկոլ Փաշինյանը, Վահե Ղազարյանն ու գործադիր իշխանության ներկայացուցիչները նախ եղան Հավերժության պուրակում, որտեղ տնկված են հանուն հայրենիքի և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանության զորքերի ծառայողների անվանական ծառեր։ Ոստիկանության զորքերի կազմավորման 30-ամյակի արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ոստիկանության զորքերի վարչական շենքի բակում եղևնի տնկեց։ Նիկոլ Փաշինյանը և գործադիր իշխանության ներկայացուցիչները ծանոթացան ոստիկանության զորքերի սպառազինությանն ու տեխնիկային, ապա շարահրապարակում մեկնարկեց տոնական միջոցառումը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, ողջունում եմ բոլորիդ։ Ողջույն, պարոն վարչապետ։ Շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով։ Ուրա, ուրա, ուրա։ Ներկաները մեկ րոպե լռությամբ հարգեցին հանուն հայրենիքի և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանության զորքերի ծառայողների հիշատակը։
Ներկայացվեց ոստիկանության զորքերի անցած 30-ամյա ճանապարհն ու մարտական ուղին, ինչից հետո շնորհավորական խոսք ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը. Շնորհավորում եմ բոլորիս ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով, ինչպես նշվեց, ոստիկանության զորքերը ըստ էության ձևավորվել են որպես Հայաստանի զինված ուժերի առաջին կանոնավոր ստորաբաժանը և այս ընթացքում ոստիկանության զորքերի ծառայողները իրենց նպաստն են բերել հայրենիքի, անվտանգության և սահմանների պաշտպանության գործին։ Ես ևս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում հայրենիքի համար իրենց կյանքը նվիրաբերած ոստիկանության զորքերի նահատակված ծառայողների հիշատակի առջև, նրանց ընտանիքների, հարազատների, զավակների և ծնողների առաջ։ Եվ պիտի արձանագրենք, որ մեր նահատակների առաջ մեր ունեցած ամենամեծ պարտքը Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պետականությունը հայկական պահպանելն է, պաշտպանելն է, զարգացնելն է և հետագա սերունդներին փոխանցելը։ Եվ ուզում եմ ընդգծել հենց ոստիկանության զորքերի ընդհանուր առմամբ իրավակարգի և հանրային անվտանգության ապահովման գործառույթը։ Ես ուզում եմ բոլորիդ, յուրաքանչյուրիդ, անհատապես բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած ծառայության համար, շնորհակալություն հայտնել նվիրվածության, վճռականության և հետևականության համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլորի ընտանիքների անդամներին, ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, կրկին շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով և կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր նվիրական ծառայության համար։ Շնորհակալություն։ Օրհնության կարգ կատարեց և շնորհավորական խոսք ասաց ոստիկանության հոգևոր առաջնորդ Տեր Առաքել Արքեպիսկոպոս Քարամյանը։ Զիքո երկայություն և զորություն և բարգավիճյանս ամեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու ոստիկանության պետ Վահե Ղազարյանը պարգևներ հանձնեցին բարեխիղճ ծառայության պաշտքի ընկած ոստիկանության զորքերի մի խումբ ծառայողների։ Հանդիսավոր երթից հետո ցուցադրական ելույթներ ունեցան ոստիկանության զորքերի նվագախումբն ու պատվո պահակախումբը։ Տոնական միջոցառումն ավարտվեց ոստիկանության զորքերի երգչախմբի ու նկարագիր պարային համույթի ելույթներով։
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության, Երևանի քաղաքային վարչության և քնչական դեպարտամենտի աշխատակիցների կողմից ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում ապացույցների բավարար համակցություն են ձեռք բերվել առայն, որ տուրիստական գործունեությամբ զբաղվող մի շարք անձինք նախնական համաձայնության գալով իրար հետ շահադիտական նպատակով կազմակերպել են Հայաստանի Հանրապետության շուրջ 2 տասնյակ քաղաքացիների անօրինական միգրացիա նոտարերկրյա պետություններ, որը կատարել են վերջիններիս կողմից օտարերկրյա պետություններ մուտքի պատշաճ թույլտվություն ստանալու համար կեղծ փաստաթղթեր և տեղեկություններ ներկայացնելով։ Նախաքննության ընթացքում խուզարկություններ են կատարվել անօրինական միգրացիայի կազմակերպմամբ զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակության հասցեներում, տուրիստական գործակալություններում, որոնց արդյունքում հայտնաբերվել են կեղծ փաստաթղթեր պատրաստելու համար նախատեսված սարքեր և սարքավորումներ, քաղաքացիների անձնագրեր, անօրինական միգրացիայի կազմակերպման համար անհրաժեշտ ակնհայտ կեղծ փաստաթղթեր, հանցագործության կատարման համար նախատեսված այլ իրեր ու առարկաներ։ Քրեական գործի նախաքննությամբ պարզվել է նաև Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիների ինքնությունները, ովքեր տուրիստական ընկերությունների միջոցով անօրինական կարգով լքել կամ փորձել են լքել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Հիշյալ անձինք և նրանց ազգականներն իրենց ցուցմունքներով նկարագրել են հանցավոր սխեմայում ընդգրկված անձանց առարկները, տեղեկություններ հայտնել փոխանցված կամ խոստացված դրամական միջոցների չափի վերաբերյալ։ Հանցանք կատարելու անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ձերբակալվել են ընդհանուր թվով 5 անձինք, որոնցից 3-ի նկատմամբ կալանավորում է որպես խափանման միջոց ընտրելու մասին միջնորդություններ են ներկայացվել դատարան։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը մեկ անգամ ևս տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը մինչև 8 տարի ժամկետով ազատազրկում է նախատեսում անօրինական միգրացիայի կազմակերպման համար և զգուշացնում, որ ծառայությունը շարունակելու է այս օրինակ հանցագործությունների կանխման և դրանց ամբողջական բացահայտման աշխատանքները։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նա ուրախ է սպասելիքներով լի, բայց հուզված ու չափազանց պատասխանատու։ Անձնավորի հայրենիքում գտնվելն այսպես է բնութագրում ֆրանսիացի երգչուհի Զազը, ով իր առաջին մենահամերգն է ունենալու Հայաստանում հայա փառատոնի շրջանակում։ Ուզում եմ կիսվել իմ էներգիայով թե երաժիշտների, թե հանդիսատեսի հետ։ Ցանկանում եմ փոխանցել մեծ տոն, որպիսի համերգի վերջում բոլորը լցված լինեն դրական լիցքերով։ Լեգենդար շանսոնիեից է խոսում։ Շարլ Անզնավուրի խորհուրդները շատ մեծ դեր ունեն իմ կյանքում, ասում է նա ու ծիծաղելով հավելում։ Նա ինձ մի խորհուրդ էր հաճախ տալիս, որ ես անգլերեն սովորեմ, սակայն այդպես էլ չսովորեցի։ Հուզված եմ Հայաստանում գտնվելուս համար, քանի որ սա Շարլ Անզնավուրի հայրենիքն է։ Իսկապես ինձ համար սա շատ պատասխանատու է։ Վերջին անգամ այստեղ էի ֆրանկոֆոնիայի օրերին ու գնալիս շատ էի հուզվել։ Ինձ համար ոգևորիչ և հուզիչ է, թե նա ինչպես է իմ մասին խոսել։ Իհարկե մեծ է ասել, թե ես եմ Ֆրանսիայի երաժշտության ներկայացուցիչը, քանի որ հրաշալի արտիստներ կան, որոնք ներկայացնում են ֆրանսիական երգարվեստը, բայց ես կարծում եմ, իմ ձայնի մեջ մի բան կա, որը հիշեցնում է հին ֆրանսիական երգերը և ինչ նոր բան ևս, դա է, որ տալիս է հրաշալի արդյունք։ Նշենք, փառատոնի երկրորդ համերգային կատարողը ռեփեր 50 Cent-ն է, ով ելույթ կունենա հուլիսի 1-ին, համերգային երրորդ օրը հուլիսի 9-ին է, ելույթ կունենա Led Zeppelin Symphonic նախագիծը։ Հիշեցնենք, հայա փառատոնի հիմնադիրի երաժշտասեր Հանրությանը հայտնի Երևանյան հեռանկարներ միջազգային փառատոնի տնօրեն Սոնա Հովանիսյանն է։ Վերջինս ավելի վաղ մեզ հետ զրույցում նշել էր, որ Հայաստանում Ջենիֆեր Լոպեսի և Էնրիկե Իգլեսիասի աշնան մենահամերգները հաջող բանակցությունների փուլում են։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։ Առավոտը երբ որ ստեղ արթնանը մեզ են լուսաբացին, տղնես թռչնի ձայներ են, ունեն սիմֆոնիայա։ Քարի լճում բնության սիմֆոնիան ամբողջացնում է դեպի լիճ բացվող համայնապատկերը։ Իսկ եթե բախտ վիճակվի տեսնել մոտակա քերծերին վազվզող քարայծերին, էմոցիաների մի ամբողջ պաշար կկուտակեք։ Ընդունելությունը մենակ ընտանիքներով են կազմակերպում, տղամարդկանց կոլեկտիվներ չենք ընդունում, տարածքում երաժշտություն չենք միացնում, մարդը որ գա կտրվի առօրյա հոգսերից, իրան զգա բնության մի մասն է։ Հովխ գյուղի այս հատվածը հանգստի գոտու վերածելը հոր գաղափարն է։ Ամայի տարածքը ջրով լցնելու, լիճ ստեղծելու համար ջանքերը միանգամից չեն հաջողել։ 2003-ից է սկսել, արդյունքի հասել միայն 6 տարի անց։ Լիճը ճահճանում էր, ջուրը քիչ էր, ստվածինը չէր բավականացնում, ամբողջը դառնում էր ճահճային գոտի։
մի հատ զուգ բռնեցինք հոսալու ժամանակ։ Այստեղ սիրողական ձկնորսությամբ կարող են զբաղվել հանգստի գոտու բոլոր այցելուները։ Ձկնորս ժիրայրը ոսկե կանոնը չի խախտում, որսը որսացողինն է։ Կարկ, սազան, բելի ամուր, տնդաճակատ ենք ասում, տաստալով, լոքո, կողակ, ամենամեծը 11 կիլոանոց ենք բռնել։ Մինչև հիմնադիրը ձկնորսությամբ է զբաղված, որդին ինքնաեռն է գործի դնում։ Զով եղանակին թեին այստեղ ամենապահանջվածն է։ Հատկապես, որ այս կողմերում պատահող անուշապույր ուրցով են եփում, քաղցրացնում խորովածով, ելակի։ Նախապես միրգը բաստուրմային դնեմ, կոպիտ ասած, շաքարի փոշով պատրաստում եմ։ Զբոսաշրջիկ ընդունելուց առաջ ուսումնասիրել են տարածաշրջանում այցելող հյուրերի պահանջները։ Ընտանեկան հանգստի գոտում տնական խոհանոցին են նախապատվություն տալիս։ Ես ուղինս ենք աշխատում, տալիս են գյուղական սնունդ, մենք չունենք ֆիքսված մենյու, կա օրը լինի, մենք խոզի խորոված չունենանք, որովհետև լավ միս չունենք։ Մենք բերում ենք այն, ինչ որ կա, ինչ որ լավն է, ինչ որ գյուղից է։ Համով սնվելուց բացի տուրիստը կարող է նաև գիշերել այստեղ։ Վերջին տարիներին կարողացել են զարգացնել ենթակառուցվածքները, նորոգել հանգստի գոտի բերող ճանապարհը։ Բարեկարգ է նաև դեպի Մակարավանք, 10-ից 13-րդ դարերում կառուցված հայկական ճարտարապետական գոհարը գրավում է խորհրդանշական զարդաքանդակներով։ Արուտը նշանակում էր հայ ժողովուրդը, իսկ ցուլը դա արաբական ժողովուրդը, արյուտը հաղթում է։ Զբոսաշրջիկներին Մակարավանք միջնադարյան ճարտարապետությունն է բերում։ Միշտ չէ, որ նրանց հասանելի են պատմական տեղեկությունները, մինչդեռ մեծ ու փոքր պատմություններն ավելի են ընդգծում համալիրի առանձնահատկությունը։ Ամբողջությամբ ներքևում զարդաքանդակներով են նկարված, որոնք կրկնողությունն են աղթամար կղզու, ծրփխաջ եկեղեցու զարդաքանդակներին։ Զարդանախշերով հարուստ Մակարավանքը կառուցած վարպետն անհայտ է։ Ընդհանրությունները վկայում են, որ տեղյակ է եղել նաև Գանձասարի ու Բղնո նորավանքի ճարտարապետությանը։ Շենգավիթ վարչական շրջանում ֆուտբոլի նոր խաղադաշտի բացումը նշանավորվեց ֆուտբոլային խաղով։ Մրցապայքարը Երևանի քաղաքապետարանի և Գարեգին Նժդեհի 56-աշենքի բնակիչներից կազմված թիմերի միջև էր։ Քաղաքապետանի թիմի կազմում են Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը, քաղաքապետի առաջին տեղակալ Լևոն Հովանիսյանը, Երևանի ավականու Իմքայլի խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանը և Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար Ռազմիկ Մկրչյանը։ Դարպասապահի դերում հանդես էր գալիս Շենգավիթ վարչական շրջանի աշխատակից Արսեն Մարտիրոսյանը։ Ընկերական խաղն ավարտվեց 6-3 հաշվով հոգուտ Երևանի քաղաքապետարանի թիմի, բայց իրականում հաղթեցին Բայկի փոքրիկները, ովքեր հարմարավետ պայմաններում ֆուտբոլ խաղալու հնարավորություն ստացան։ Սաղասվարտեր երախիկը չեն կարող խաղալ ինձ, բայց հենց հիմա ես նայում եմ ոնց են երախիկը ուրախանում, ես սա հաճուկով բոլոր երախիկից թող ուրիշ բակերից է կգան կսկսեմ մեր հետ խաղալ։ Ամբողջ օրը կգամ լավ կպարապեմ, որ լավ ֆուտբոլիստ դառնամ։ Ամեն օր գալի եմ պարապել։ Երևանյան հերթական բակերից մեկը եւս դարձավ հարմարավետ բնակիչների հանգստի կազմակերպման համար։ Քաղաքապետը վստահեցնում է, մայրաքաղաքում մարզական կյանքի աշխուժացման ուղղված ծրագրերը լինելու են շարունակական։ Մենք վարչական շրջաններում նմանատիպ 20 ֆուտբոլի դաշտեր կունենանք, ինչպես նաեւ մենք մարզվողների համար ֆիզիկական պատրաստակամությունը բարձրացնելու համար նույնպես մարզասարքեր ենք տեղադրելու եւ սա լինելու է մեր առողջ ապրելակերպը։ Կարծում եմ, որ մեր երիտասարդությանը եւ ոչ միայն երիտասարդությանը պետք է խրախուսենք, որպեսզի սպորտով զբաղվեն, ինչպես ասում են, առողջ մարմնում առողջ հոգի, եւ վստահ եմ, որ մենք այդ նպատակին հասնելու ենք համատեղ ուժերով իհարկե։ Հետաքրքիր սպորտային միջոցառումը եւ անմիջապես շփումը բնակիչների եւ քաղաքային իշխանությունների միջեւ։ Ես կարծում եմ, որ բավականին ուրախ մթնոլորտ էր այսօր այստեղ եւ այս ֆորմատը անպայման կպահենք։ Աշխարհի փորձը ցույց է տալիս, որ շատ տաղանդավոր ֆուտբոլիստներ, շատ գործող աստղեր դուրս են գալիս հենց բակերից, տարբեր մյուս ամենափոքր բնակավայրերից աշխարհի եւ դառնում են աշխարհառաջակ մարդիկ եւ օգնում են իրենց երկրներին, որովհետեւ նաեւ շատ մեծ գումարներ են գիտեք շրջանառվում ֆուտբոլային աշխարհում եւ մենք այսքեր փորձում ենք քթանել նաեւ մեր հայրենակիցների, մեր երեխաների տաղանդների բացահայտումը եւ հուսով ենք, որ այսպիսի խաղադաշտերը կնպաստեն
նաև մեր ֆուտբոլի զարգացմանը։ Ինչպես որ մյուս բակերը, այնպես էլ այս բակը նախկինում անբարեկարգ վիճակում էր գտնվում եւ առողջ ապրելակերպի համար բնականաբար ոչ միայն այգիներ են հարկավոր, այլ նաև խաղարապարակներ, որտեղ մեր երեխաները, ինչու ոչ նաև մեր մեծահասակները հնարավորություն կունենան սպորտով զբաղվելու։ Ընթացիկ տարում միայն Շենգավիթում նմանատիպ եւս 3 մինի ֆուտբոլի խոտածած բակային մարզադաշտ կկառուցվի։ Միջազգային անցուդարձը սկսենք ռուս-ուկրաինական պատերազմից, որն արդեն 4-րդ ամիսն է ինչ ընթանում է։ Թե Ռուսաստանը եւ թե Ուկրաինան ամենօրյա ռեժիմով հայտնում են իրենց եւ հակառակորդի կորուստների մասին։ Ի տարբերություն պատերազմի սկզբում եղած բանակցությունների, այս պահին ռուս-ուկրաինական բանակցությունները դադարեցված են։ Այսպիսով, երեկվա դրությամբ պատերազմի ընթացքում ըստ ուկրաինական կողմի Ռուսաստանն ունի 35,430 զոհ, իսկ Ուկրաինան 10,000 եւ ավելի զոհ։ Տվյալները լրիվ այլ են ռուսական կողմի կայացմամբ։ Ըստ նրանց տվյալների Ռուսաստանն ունի 1351 զոհ, 3825 վիրավոր, իսկ Ուկրաինան 30,000-ից ավել զոհ։ Բրիտանիան նույնպես հայտնել է տվյալներ, ըստ որի ռուսական կողմն ունի 15,000, իսկ ուկրաինական կողմը 5,500-ից մինչև 11,000 զոհ։ Անդրադառնանք ֆինանսական օգնություններին։ Ուկրաինային տրված ֆինանսական, ռազմական և հումանիտար օգնությունները ըստ հրապարակված տվյալների կազմում է մոտ 7.6 միլիարդ դոլար, որից 3.4 միլիարդը Եվրամիության անդամ երկրների կողմից, 1 միլիարդը Լեհաստանից, մնացածը Միացյալ Նահանգներից, Մեծ Բրիտանիայից, Կանադայից։ Նշենք, որ միայն Եվրամիության կողմից խոստացվել է հավելյալ 30 միլիարդ դոլար, նույնպիսի խոստում է հնչել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Իսկ Ուկրաինայի էկոնոմիկայի նախարարությունը նշել է, որ ավերածություններից հետո երկիրը նախապատերազմական վիճակի վերադարձնելու համար անհրաժեշտ է նվազագույնը 1.1 տրիլիոն դոլար։ Կորուստներ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու խոսքով ռուսական զորքերի կողմից ներկայումս օկուպացված է Ուկրաինայի տարածքի մոտ 20%-ը, մոտ 50,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Ներկադրությամբ ռուսական զորքերին հաջողվել է գրավել Դոնեցկի ու Լուգանսկի շրջանների գրեթե բոլոր խոշոր քաղաքները, բացառությամբ Սևերոդոնեցկի ու Լիսիչանսկի։ Բանակցություններ։ Վերջին անգամ մայիսի 14-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ Ուկրաինան դե ֆակտո դուրս է եկել բանակցային գործընթացից։ Ուկրաինական կողմն էլ իդեմս նախագահ Զելենսկու հայտնել էր, որ բանակցությունները կլինեն միայն փետրվարի 24-ի վիճակին վերադառնալուց հետո։ Վաշինգտոնը կաջակցի Ուկրաինայում կարգավորման ցանկացած դիվանագիտական նախաձեռնության, սակայն Ռուսաստանն այդ ուղղությամբ ոչ մի քայլ չի անում։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Բեռլինում մեծ յոթնյակի երկրների արտգործնախարարների հանդիպմանը։ Բլինքենը այդուհանդերձ խոստովանել է, որ ռուսական կողմը որոշակի ռազմական հաջողությունների է հասել Դոնբասում։ Եվրախորհուրդը խորը մտահոգություն է հայտնել Թուրքիայի վերջին գործողությունների եւ հայտարարությունների կապակցությամբ եւ կրկին հայտարարել է, որ Անկարան պետք է հարգի Եվրամիության անդամ երկրների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարար Ջանետ Յելենը հաջորդ ամիս կայցելի Հարավային Կորեա, աճող ինֆլյացիայի, Ռուսաստանի դեմ պատժամիջոցների եւ Հյուսիսային Կորեայի դեմ միջուկային ծրագրի հետ կապված հնարավոր հետագա պատժամիջոցների շուրջ բանակցությունների համար։ 3 գիշերը Օսլոյի 2 գիշերային ակումբներում հնչած կրակոցների հետևանքով մահացել է 2 մարդ, ավելի քան 10 մարդ վիրավորվել է։ Ոստիկանությունը որոշել է դեպքը հետաքննել որպես ահաբեկչություն։ Դեպքի մասին ավելի ստույգ տվյալներ առայժմ չկան։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։